Պարոն Բադաչյան, ես առաջարկում եմ նյութականից անցնենք ձևական այս հանցակազմը, որովհետև իրոք հանրորեն վտանգավորությունը շատ մեծ է, քանի որ այս պայմաններում ենք այս նախագիծը բերում։ Թողես առաջարկեմ, հետո կասեմ։ Ես կարծում եմ, որ պետք է մենք գրենք ոչ թե կորոնավիրուսով վարակել, այլ կորոնավիրուս, եթե նման ձևակերպում է մնում, վարակին ուղված գործողություններ կատարելը, որը ավելի որոշակի կլինի։ Խնդրում քննարկեք։ Չեն գրում էդ, եթե արդեն գործողություններ ունեն, եթե արդեն մեկնաբանվում է, հրշտակ կլինի, հազար կլինի, կգա մոտիկից, կգա միստիկի խոսք։ Ձեր ասած դեպքը վարչական պատասխանատվությունն է սահմանված, ինչ վերաբերում է քրեականին, կարծում եմ նորմալ է, որ նյութական է, որտեղ վարակվելը առնվազն պետք է առաջանա, որ որակին քրեական։ Հետեաբար նյութականի ձեր ասած իրավիճակում թող որակվի։ Ուցումն ենք մենք դնում, եթե մարդը դիտավորությամբ ցանկանում է վարակել, կլինի, ի՞նչ է խնդիրը։ Պրակտիկայում իրավագիրը շատ բարդ է լինելու, ես փորձեմ։ Հա, բայց շատ բարդ է փորձել վարակել դիտավորությամբ։ Այդ մենք իհարկե հասկանում ենք, որ պետք է կարգավորենք այն, ինչ որ տեսականորեն կարա լինի։ Ես առհասարակ ասում եմ, դիտավորությունը պետք չի կարգավորել, որտեղ մանյակներ չեն ֆռալու Երևանի փողոցներում մարդկանց դիտավորությամբ վարակեն։ Բայց ամեն դեպքում, որ սահմանել ենք այդ դիտավորությամբ, մի հատ էլ ասել, այ հնարավոր է մարդը դիտավորյալ ուզենա մեկին վարակի, բայց չստացվի իրանից անկախ հանգամանքներով, այ հա չի ստացվի, հանկարծ դենս բան կլինի, հա փորձ կվորակենք, ի՞նչն է խնդիրը։ Կիրառելուց է դժվարվելու, լավ, եթե չեք, կոնսենսուս չեք գա։ Հա, շատ դժվար է լինելու ապացուցել։ Պիտի եզրակացություն սպասես գա վարակ, հետո այդ մարդը իմանա, ով է շփվել իր հետ։ Մի քիչ բարդ բան է լինում, ես չգիտեմ, ես կարծում եմ, որ շատ բարդ հոտված է դա լինում, որը պրակտիկայում չի կիրառվելու։ Լավ, շատ բարի։ Հարգելի գործընկերներ, մեկ առաջարկեմ, պարոն Ատոմյանի առաջարկը պետք է դինամիկ վերակցությամբ հնչեցվելը։ Պարոն Սիմյան, ձեր առաջարկը ինչպիսին է։